Հայաստանյան քաղաքական ուժերը ուշիուշով հետևում են Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձություններին։ Եվրամիության ասոցիացիոն պայմանագրի ստորագրումը հետաձգելու մասին իշխանությունների որոշման դեմ հարության ողոքի ալիքը ընդլայնվում է։ Ինքս հաջողություններ եմ մաղթում ուկրաինացի ժողովրդին սեփական ազատության համար մղվող այս պայքարում։ Եվ մաղթենք, որ այդ բոլոր պրոցեսները լինեն անարյուն։ Ինչպես ժողովրդական խոսքը, այս խմորը դեռ շատ ջուր է տանելու։ Ոչ ոք չի կարող կանխատեսել, թե ինչպես կզարգանան իրադարձությունները։ Ուկրաինայում ոստիկանության ուժերի եւ ցուցարարների միջև բախումների հետևանքով վնասվածքներ է ստացել մոտ 200 մարդ։ Ոստիկանությունը կիրառել է նաեւ արցունքաբեր գազ եւ լուսային նռնակներ։ Ցուցարարների նկատմամբ կիրառված բիրտուժի համար Ուկրաինայի նախագահն իր ափսոսանքն է հայտնել եւ ըստ էության ներողություն խնդրել։ Հայաստանում ընդդիմությունը չի հիշում դեպք, երբ իշխանությունը ներողություն խնդրած լիներ բռնի ուժ կիրառելու համար, ինչպես օրինակ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո, երբ զոհվեց 10 և վիրավորվեցին 100-ից ավելի քաղաքացիներ։ Այն երկրներում, որտեղ ընտրությունների միջոցով տեղի է ունեցել իշխանության փոփոխություն, այնուամենայնիվ հանրային պետական հարաբերությունների մակարդակը մի փոքր ավելի բարձր է։ Տարբեր առիթներով, տարբեր ձևաչափերով նաև հանդես եկան մեր իշխանավորներ եւ ցավակցեցին։ Ես չեմ կարծում, թե այստեղ ներողություն խնդրելով պետք է արդարանայինք, այլ մենք առհասարակ պիտի այնպես անենք հետագայում, որ երբևէ որևէ բախում չունենանք եւ բացառենք այդպիսի դեպքեր։ Հայազգային կոնգրես խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը առանձնապես չի սպասում նման իրավիճակներում հայաստանյան իշխանությունների ներողությանը։ Իրենց ներողությունը իրենց գլխին գտնի։ Եթե ժողովրդը իր իրանքներ տեր կանգնի եւ ես հանցագործներից մաքրի մեր երկիրը, այ դա կլինի լուծում։ Իրենց ներեղությունը չի մեզ պետք, իրենց գնալն է մեզ պետք։